ապառիկ ուտուած պարտքի շղթան կը կտրուի թէ։ Ընտանիքի կապերը կը փլուզուեն։ Դավոյի աւոյից վերցրած պարտքն այժմ ողջ ընտանիքի պատուի հարցականի տակ է դրել։ Հաջորդ մասում Դավոյի անհանգստությունը էլ ավելի կը խորանայ, քանի որ բիզնեսում հաճախորդների պակասը իրեն ֆինանսական ճգնաժամի է հրում։ Մյուս կողմից, Օլգայի կապը Ավոյի հետ կարող է թուլացնել իր հարաբերությունը որդու՝ Վովայի հետ, և երբ ճշմարտությունը դուրս գա, տանը փոթորիկ բարձրանալը անխուսափելի է։ Պապիկի լուռ խորհուրդները և ընտանիքի պատիվը փրկելու ջանքերը ի՞նչ արդյունքի կհասնեն։ Հունանի՝ ասպարեզ վերադառնալու որոշումը նույնպես կարող է նոր բախումների առիթ դառնալ։ Արդյոք Դավոն կհրաժարվի իր հպարտությունից և կընդունի օգնությունը, թե՞ ընտանիքը էլ ավելի կփլուզվի։ Իմանալու համար անպայման դիտեք հաջորդ մասը, մի մոռացեք լայք դնել և բաժանորդագրվել, եթե ձեզ դուր եկավ մեր տեսանյութը։ Խնդրում ենք լայք դնել և բաժանորդագրվել մեր ալիքին։ Միացրեք նաև զանգակի կոճակը, որպեսզի ամեն նոր թարմացում անմիջապես ձեզ հասնի։ Այս բոլոր կանխատեսումները մեր անձնական կարծիքն են։ Իրական պատմությունը կարող է տարբեր լինել։